Չեն բացառում, որ մոտապագայում Թուրքիայի հետ սահմանին փոփոխություն կլինի։ Այս մասին ասաց Հայաստանի խորհրդարանի նախարար Ալեն Սիմոնյանը։ Չեն բացառում, որ Թուրքիայի հետ մեր հարաբերություններում եւ Թուրքիայի հետ սահմանին կարող են որոշակի դրական փոփոխություններ լինել, ասաց Սիմոնյանը։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Հոկտեմբերի 27-ին Թբիլիսիում կայացել է Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը։ Այս մասին հայտնում է Վրաստանի կառավարության մամուլի ծառայությունը։ Հանդիպումը տեղի ունեցել Թբիլիսիի մերձակայքում գտնվող Մուխրանիում, Վրաստանի կառավարության ղեկավար Իրակլի Ղարիբեշվիլիի միջնորդությամբ։ Բանակցությունների մանրամասները չեն հաղորդվում։ Իմեդի հերոստալիքի փոխանցումը Երակողմ հանդիպումը տևել է մի քանի ժամ։ Շուշայի հռչակագիրը Ադրբեջանի եւ Թուրքիայի հարաբերությունների ճանապարհային քարտեզն է։ Այս մասին Անադոլուին տված հարցազրույցում ասել է Ադրբեջանի արտգործնախարար Չեհում Բայրամովը։ Նա ասաց, որ բոլոր ոլորտներում մեծ ծրագրեր են իրականացվում։ Մենք մեծ ծրագրեր ունենք։ Առևտրի ծավալում ներդրումները տարեստարի ավելանում են։ Նավթի եւ բնական գազի նախագծերը, ինչպիսիք են Բաքու-Թբիլիսի-Ջեյհան, Բաքու-Թբիլիսի-Էրզրում, Թանաապ, Թափը, հաջողությամբ շարունակվում են։ Չեհում Բայրամովը խոսեց նաև թուրքական պետությունների կազմակերպության շրջանակներում Թուրքիայի եւ Ադրբեջանի գործունեության մասին։ Կան երրակողմ եւ քառակողմ հարթակներ, որոնց մասնակցում են նաև մեր երկրները։ Մեր համագործակցություն ընդգրկում է ոչ միայն մեզ, այլ ավելի լայն աշխարհագրություն։ Մեր փոխադարձ աջակցությունն ուժ է ավելացնում միմյանց ուժերին, ապահովում մեր պետությունների, ժողովրդների բարեկեցությունը, ասել է Չեհում Բայրամովը։ Ադրբեջանը երկար ժամանակ դիմանում է Եվրամիության տարբեր հարցակումներին, սակայն այժմ Ղարաբաղի վերադարձից հետո ոչ միայն կուշտ է, այլ նույնիսկ հնարավորություն ունի հրաժարվել հանդիպումներից։ Բացի այդ, Արևմուտքը չի սիրում մահմեդական աշխարհը եւ թուրքական աշխարհը։ Այս մասին ասել է ռուս քաղաքական մեկնաբան Ալեքսանդր Ռազովաևը, խոսելով եվրոպական միջնորդության նկատմամբ Ադրբեջանի անտարբերության մասին։ Ինչու Ադրբեջանը պետք է օգտվի միջնորդի ծառայություններից, ով ի սկզբանե բացասական է վերաբերվում իրեն։ Ավելին, եթե նա ինքն է լուծում բոլոր խնդիրները, ինչու պետք է շարունակի օգտվել դրանց ծառայություններից։ ԵՄԱ-ն, որքան էլ թույն թափի, փաստացի պատժամիջոցներ չի կիրառի Ադրբեջանի դեմ, քանի որ Բաքուն էներգիայի կարևոր աղբյուր է։ Ինչպես տեսանք, երկրները, որտեղ պատժամիջոցներ են կիրառվում, ի վերջո համարվում են դրանց։ Սա տեսնում ենք Ռուսաստանի եւ Իրանի օրինակով։ Դուք չեք կարող բիզնես վարել կողմնակալ միջնորդի հետ։ Ադրբեջանը դիվանագիտորեն ուժ եւ հանգստություն է ցուցաբերում։ Հայ-ադրբեջանական հակամարտության հիմնական հարցը Ղարաբաղյան խնդիրը ավարտված է, վերջ։ Այս մասին ասել են Պուտինը, Լավրովը եւ Ռուսաստանի կառավարության բոլոր ներկայացիչները։ Ադրբեջանի վրա ճնշում չի կարելի, հատկապես այն բանից հետո, երբ Բաքուն ամբողջությամբ վերադարձրեց Ղարաբաղը։ Հիմա Ադրբեջան նուրբ, զգույշ, դիվանագիտական ձևով ցույց է տալիս, որ ոչ թե միջնորդներն են ընտրում հաջորդ քայլը, այլ ինքն է ընտրում, բայց Արևմուտքը կամրապնդի իր ներկայությունը հարավային Կովկասում։ Նա ուզում է վասալ ունենալ։ Սա ոչ միայն Ռուսաստանի, այլև Թուրքիայի, Իրանի եւ Ադրբեջանի դեմ է, ասաց նա։ Նշենք, որ Ադրբեջանը չի մասնակցել հոկտեմբերի 5-ին Գրանադայում նախատեսված հնգակողմ հանդիպմանը։ Միաժամանակ հաղորդվում է, որ հոկտեմբերի վերջին Ադրբեջանի նախագահը հրաժարվել է Շարլ Միշելի միջնորդությամբ Բրյուսելում կայացած երրակողմ հանդիպումից։ Մենք տեսնում ենք, որ արևմտյան լրատվամիջոցները բարացիորեն համաձայնվել են պաշտոնական Երևանի ներկայացիչների հետ եւ նրանցից ստացել են սադրիչ հարցերի պատասխանները։ Այս մոտեցում ուղղված է Մոսկվայի եւ Երևանի բազմակողմ հարաբերություններին առավելագույն վնաս հասցնելուն։ Ցավոք սրտի նման հրահրումը գործում է հայկական ներկա իրողություններում։ Այս մասին ասել է Ռուսաստանի պաշտոնական խոսնակ Մարիա Զախարովան, մեկնաբանելով Հապկի վերաբերյալ Փաշինյանի վերջին հայտարարությունները։ Զախարովան հավելեց, որ արևմտյան լրատվամիջոցները հաճախ մեզ սադրիչ հարցեր են տալիս, բայց մենք Հայաստանի հետ հարաբերություններում հարցերը լուծում ենք երկկողմանի ուղիներով։ Մենք հիմք չենք տալիս, որ այս դիվերսիոն բակտերիան աճի։ Հարցազրույցում, որի մասին խոսում ենք, փորձ է արվում նվազեցնել Հայաստանի հարցազրույցում, որի մասին խոսում ենք,
փորձ է արվում նվազեցնել Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունների նշանակությունը, նսեմացնել մեր զինվորականների և սահմանապահների դերը հանրապետության և քաղաքացիների անվտանգության ապահովման գործում։ Նրանք հիասթափություն են հայտնում ՀԱՊԿ-ի ռուս խաղաղապահների արդյունավետության վերաբերյալ, բայց նրանք մոռանում են, որ 90-ականներից հաշվի առնելով հարավային Կովկասում ստեղծած ծանր իրավիճակը և Երևանի անկայուն հարաբերությունները հարևանների հետ, պահանջվում է ռուսական ռազմական ներկայությունը և մեր սահմանապահներին ներկայությունը։ 102-րդ ռուսական բազան իր հայ գործընկերների հետ պարբերաբար ուսումնավարժական միջոցառումներ է անցկացնում մարտունակությունը և համակարգվածությունը բարձրացնելու նպատակով։ Մեր սահմանները պայքարում են Հայաստան-Թուրքիա սահման ապորոնի հատելու փորձերի դեմ, դադարեցնում են մաքսանենգությունը Հայաստան-Իրան սահմանին, իսկ 2020 թվականի դեկտեմբերից հսկում են նաև Հայաստան-Ադրբեջան սահմանները։ Ինչ վերաբերվում է Ղարաբաղում ռուս խաղաղապահներին, ապա առանց նրանց իրավիճակը տարածաշրջանում կարող էր ավելի դրամատիկ սցենարով զարգանալ 2020 թվականի աշնանից Երևանի համար, ասաց նա։ Զախարովան նաև հավելեց, որ Հայաստանի ղեկավարությունը որոշել է հրավիրել ԵՄ առաքելությանը, որը հետախուզական տեղեկատվություն է հավաքում Ռուսաստանի և Իրանի դեմ և մանիտորինգի անվան տակ զեկուցում է բացառապես Բրյուսել։ Այսօրվա համար վերջ։ Ադրբեջանի և աշխարհի փաստերին տեղյակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International-ի եթերում։